Դիլիջան քաղաքից զորակոչվել են հայրենական պատերազմը գնացել 600 մարդ։ 600-ից վերադարձել է 200-ը։ Մնացած 400-ը զոհվածներ են, որոնք մեր պատմական հուշարձանում, որտեղ նրանց մեմորալ տաղտակների վրա գրված են նրանց անուն ազգանունները։ Այդ վայրը պատմական վայր է, մեր համարյա ես կարող եմ ազատ ասել, որ Կավկասում այսպիսի հուշարձան ոչ մի տեղ չկա, բացի մեր Դիլիջանում։ Գողտրիկ, պատմական, այսպես ամբողջ հայրենական պատերազմը ցուցադրում է այդ հուշարձանը։ Ես միշտ աշխատել եմ մեր Դիլիջանի և նրա համայնքի գյուղերի մասնակից հայրենական պատերազմի մասնակիցներին ամիշտ էլ ներկայացնել ու գովաբանել։ Այդպիսիններից է Հենրիկ Խառատյանը, որը տանկիստ, հայրենական պատերազմի սկզբից մինչև վերջը, նա փառքով ու այսպես հերոսաբար մարտնչել է իր հայրենիքի խաղաղության, իր հայրենիքի փրկելու ֆաշիստական Գերմանիայից։ Այդպիսին ներկայումս գյուղը կոչվում է Հաղարծին, Արարատ ջարխեշից, Իսրայել Ստեփանյանը, որը բազում մարտերում Ուկրաինայի, Բելարուսիայի, Պրիբալտիկայի, հասել մինչև Գերմանիա, ազատագրելով այդ քաղաքները, ստացել է Փարքի աստիճանի հերոսի կոչում։ Այդ կոչումը հավասար է ինչպես հայրենական պատերազմի հերոսի կոչմանը։ Ահա այսպիսի անձնավորություններ ենք ունեցել մենք Դիլիջան քաղաքում և հպարտանում ենք նրանց կատարած աշխատանքով։